Ես ուզում եմ հիշատակել բոլորին այնտեղ, բայց մի անուն, որը էկրանից պիտի ստիպի ձեզ մտածել, հուզվել, գուցե շատերից արցունք կքամի, դա քրմուհու դերակատար հայ կինոյի երկնակամարում այսօր հայտնված նոր աստղ Ռուզան Վիտ Մեսրոպյանն է։ And we would like to, for you to share your thoughts on the movie. I was just spellbound. It's such a powerful movie. The way that visually, the way the acting was done, the way the music, the sound, the whole creative vision of it all in the storytelling. It's a very difficult subject to touch on. The journey of this woman, the past, the present. It's a huge subject to take on, and I felt it's handled intelligently with a lot of passion, and that's what this movie is about. Thank you very much. Thank you. Կարծում յուրաքանչյուր դեր, յուրաքանչյուր կերպար իր հետ նաև զողողություններ է տանում։ Ես կարծում եմ, որ քեզանից էլ շատ զողողություններ խլեց քրմուհու կերպարը։ Ես մի շատ բարձ օրինակ բերեմ, հենց քո գեղեցիկ վարսերը, որը դու զոհեցիր քրմուհի ֆիլմի ժամանակ եւ ճաղատացար։ Շատ հոլիվուդյան աստղեր հրաժարվում են իրենց դերերից հենց մի բարձ պատճառով, որ չեն ուզում հաճախ կարիքը լինում է, չեն ճաղատանում, ափսոսում են իրենց վարսերը։ Այ մի փոքր պատմիր այդ զողողությունների մասին։ Դե իհարկե զոհողություններ բառը մի քիչ շատ ավելի ներողություն չափազանցրած է, որովհետև ինչ է նշանակում զոհողություն, երբ դու ապրում ես ու անում ես մի բան, որը սիրում ես, այդտեղ զոհողություն բառը արդեն դնում ենք ճակերտների մեջ, իսկ ինչ վերադառնանք հոլիվուդյան աստղերին կամ դերասաններին, հոլիվուդյան աստղերը շատ ավելի այլ կյանքով են ապրում, նրանք նկարահանվում են շատ, նրանք չունեն պրոբլեմ, որ 1000-ից մեկ էլ ֆիլմ է նկարահանվում ու հանկարծ քեզ գլխավոր դերն են վստահում, այն դեպքում, երբ դու տարիներ շարունակ համարյա ոչինչ չես արել։ Հա, արել ես Փարիզում, ֆրանսիական ֆիլմերում, բայց սա ուրիշ երևույթ է, նա ուրիշ երևույթ։ Այնպես որ ես չեմ համարում, որ սա զոհողություն է, այո, ես ճաղատացա, ես ասացի, որ ես ուղղակի ուզում եմ այս դերը խաղալ, ու եթե պետք է վստահվի ինձ, ես պետք է զինվորի պես հաղթահարեմ ամեն ինչ, իսկ ճաղատանալը ու մնացած պայմանները դրանք սովորական աշխատանքային պայմաններ են։ Աստված քեզ հսկիչ և խնամակալ մեծ օրիորդ։ Դու տեսել ես Աստծուն։ Նա է ինձ տեսնում։ Ինչ է տեսնում քո մեջ Աստված։ Համբավդ հասել է վաղար շաբաթ։ Ինչ է տեսնում քո մեջ Աստված, որ այդպես սիրում է քեզ։ Խոսենք հենց քո մասին, Ռուզաննա, ես գիտեմ, որ բավականին հետաքրքիր պատմություն է, թե դու ինչպես ես ընտրել դերասանուհու մասնագիտությունը։ Այդ պատմությունը կապված է իմ 3 տարեկան հասակի հետ եւ այդ օրը իմ ծնողների զրույցի հետ հիշում եք
առաջներում լինում է չի լինում, այսպես սկսենք։ Առաջներում մենք երկուշաբթի օրերը ունենք հեռուստաթատրոն, այսպես հաղորդում ունենք, որ ներկայացումներ էին ցուցադրում եւ այսօր ցավոք այն չկա։ Ես 3 տարեկան երեխա եմ եւ սկսվել էր արդեն հեռուստաթատրոնը, որը ուշ ժամի, շատ ուշ չէ, բայց սկսվում էր արդեն ու իմ քնելու ժամն էր այդ պահին։ Մայրս վերցրեց ինձ հեռուստացույցի առջևից ու տարավ։ Ես սկսեցի լաց լինել։ Շատ ուժեղ լաց։ Դա հիստերիա էր, լաց չէր եւ նման բան 1000-ից մեկ էր տեղի ունենում։ Հայրս անջատել էր հեռուստացույցը ու չէին հասկանում ինչ էր կատարվում, ձայնս չէի կտրում։ Ծնողներս ինժեներ են մասնագիտությամբ։ Մտածեցին ու հայրս ասաց՝ մի րոպե հեռուստացույցը նորից միացրու, այդ նույն ներկայացում էին ցույց տալիս ու իրեն նստացրու այդտեղ։ Միացրեցին, նստացրեցին, ու իմ ձայնը կտրվեց, ու իմ չռած աչքերով, արցունքների միջից չռած աչքերով այսպես կլանում էի մի բան, որը գուցե չէի էլ հասկանում, բայց զգում էի։ Ինչ էի զգում, չգիտեմ։ Ու այդ օրը հասկացան ծնողներս, որ ես պետք է դերասանուհի դառնամ։ Ու երբ մեծանում էի, ընդհանրապես ես ամաչկոտ եմ իմ բնույթով, կա այդպիսի բաներ, ամաչել, քաշվել, դա համարձակության հետ կապ չունի, դա էության հետ կապ ունի, զուսպ երևի ասեմ։ Ու երբ մեծանում ես, կողքիդ լինում են երևույթներ, տեսակներ, որոնք բաներ են անում, որ թվում է թե դերասանուհին կամ դերասանը դա պետքա լինի, չէ, բայց դա ընդհանրապես ինչ որ մի բան է։ Ու ինձ ասում են, որ դու դերասանուհի չես կարող դառնալ։ Լինում էր դպրոցում, լինում էր բակում կամ ինչ որ մարդիկ պատահական, որ չէ, բալիկ ջան, դու ինչ դերասանուհի, դու ամաչկոտ ես, ես դացելով տուն էի գնում, մայրս ինձ ասում էր, որ իսկական դերասանուհին ինպես պետքա լինի։ Ու փայփայում էր իմ մեջ այդ սերը, պատմելով, գրքեր առաջարկելով, որ կարդամ ու լցնելով իմ աշխարհը, իմ մոլորակը արվեստով, դերասանների, նկարիչների, երաժիշտների, կենսագրությունով։ Իսկ հայրս ոնց որ պահապան հրեշտակի նման հսկում էր այդ ամեն ինչը ու փայփայում էին իմ մեջ, որ դառնա դերասանուհի, որովհետև իր մեջ դա տեսել էին։ Իհարկե հակառակ ինձ եղբայրս բժիշկ է, հեռու չէ արվեստից, ու այսպես ստացվեց, որ ես սկսեցի քայլել այս ճանապարհը։ Ու թե երբ կդառնամ դերասանուհի, դա երևի իմ ծերության օրերին կհասկանամ ես։ Դարձա թե չդարձա կամ ինչ դարձա։ Այստեղ կարծում եմ խոսես բնածին ամաչկոտությունը եւ երևի թե։ Ռուզան Վիթ Մեսրոպյան, ինձ նաեւ խնդրել են հարցնել քո ազգանվան պատմությունը։ Ինչու Վիթ։ Ինչու Վիթ։ Այդպես ստացվեց։ Այդ արհեստական բան չկա Վիթ այդ անվան հետ կապված, շատ արագ պատմեմ։ Փոքր հասակից միշտ լինում է, չէ, աղջիկներին մանավանդ մի քիչ սիրունիկ ես լինում, եղնիկ, մարալ, սիրունիկ, վիթ։ Ու վիթը շատ էր հնչում իմ ականջին, ես չէի հասկանում այդ վիթը ինչ է, դե եղնիկը, մարալը հասկանալի է, վիթը չէի հասկանում։ Ու անցնում էին տարիներ, ինստիտուտում լսեցի մի քանի անգամ վիթ, գրողների տանը քանի անգամ վիթ լսեցի իմ հասցեին։ Եվ մի օր, երբ Փարիզում առաջին ֆիլմի ավարտն էր, որ պետք է արդեն անունների հարցը լուծվի, այսպես Փարիզում ոչ խստորեն, բայց պայմանավորված ինչ-որ մի բան կա, որ երկու անուն ցանկալի է լինել, Ժան-Ժակ կամ, չգիտեմ, գիտեք։ Ինձ ասացին, որ քո երկրորդ անունը, ունես երկրորդ անուն, ասացի ոչ, չունեմ։ Բա պետքա ուրեմն գտնենք, որ ավելի հնչեղ լինի։ Ռուզան, Զաղա կամ չգիտեմ, Ռուզան, չգիտեմ ինչ, հորինում էին արհեստականորեն անուններ։ Ու ես այդ րոպեին հիշեցի, որ ինձ անընդհատ վիթ են ասել, ու այդ վիթ բառի մեջ միացնես թռիչք կա։ Վիթը հիշեցի ու արդեն գիտեի, որ դա նշանակում է վայրի եղնիկ։ Ասեցի իմ անունը երկրորդ վիթ է։ Ասեցին, իսկ ինչ է նշանակում, ես ասեցի Գազել Սովաժ, վայրի եղնիկ, իրենք ասեցին հրաշալի է, այս անունը քեզ այնպես ասում, որ կլինի Ռուզան Վիթ Մեսխոպյան, Ռոզաննա Վիթ Մեսխոպյան, առաջին ֆրանսիական ֆիլմում այդպես կնքվեց երևի թե, եւ այն Սարքովի բնույթ չի կրում, որովհետեւ ես ինքս նման բաներ իրականում չեմ սիրում։ Ինքը բնական ծնունդ է ունեցել եւ բնական կենսագրություն։ Ռուզան Վիթ По-русски говорите? Then? Speak English. On parle français.
France, j'aime l'OM. Marseille, vous allez en Amérique? Non. Pourquoi? Vous ne voulez pas? Vous êtes l'ambassadeur américain? Beaucoup plus. Allez, vas-y, vas-y. Allez. Vous parlez vachement bien le français, mieux que Camo quand je l'ai connu. Alors, au début, tu vas me verser 10 000 pour les frais de dossier. Élevez, ça! Élevez! C'est qui c'est, lui? C'est Monsieur Henry, notre avocat, le magicien de la carte de séjour. Tu vas voir, il va s'occuper de toi. J'en peux plus. Tu comprends ça? J'en peux plus. Je comprends, Catherine. Je comprends même quand tu parles doucement, calmement. Mais je peux plus, je veux plus, je craque. Catherine parle doucement. Doucement. Je peux pas accueillir toute ta famille. Oh merde. Ռուզանը, մեր եթերաժամանակը մի փոքր սուղ է, ես կխնդրեմ, որ ամփոփենք մեր զրույցը։ Այ ի վերջո քո կարծիքով մեծ կինոյի ճանապարհը ավելի շատ ճակատագրի հետ է կապված, թե շնորհի, թե ինչի հետ է կապված քո կարծիքով։ Նախ եւ առաջ կարծում եմ, որ ընդհանրապես յուրաքանչյուր մեծ ճանապարհ, որը բացվում է, դա մեծ սիրո, անկեղծ սիրո, ազնիվ սիրո ու նվիրման շնորհիվ է տեղի ունենում։ Եթե կա շնորհը աստվածային ու այն դու չես փչացնում մեծամտությամբ, կեղծիքով, ավելորդ բաներով չես ծանրաբեռնում, այն չի փակվում։ Առաջինը դա, երկրորդը մեծագույն աշխատանքի շնորհիվ միայն, զինվորի քրտնաջան աշխատանքի շնորհիվ, ուրեմն առաջինը մեծ սեր, երկրորդը մեծ աշխատանք եւ երրորդը երևի աղոթք, չգիտեմ։ Սրանով ես կարծում եմ դու բավականին շատ օգնեցիր բոլոր նրանց, ովքեր պատրաստվում են բուհական ընդունելության այս շեմին դիմել կինոյի աշխարհ, թատրոնի աշխարհ։ Կարծում եմ բավականին մեծ օգնություն էր։ Թող ընդունվեն ու մեծ ճանապարհ իրենց ու թող Աստծո օրինանքով առաջ քայլեն ու ընդհանրապես բոլորս ապրենք այդպես։ Շնորհակալություն, ես կարծում եմ, որ մեր զրույցը ավարտված չէ, այն շարունակությունն ունի։ Կարծում եմ հանդիպման առիթներ դեռ շատ կլինեն։ A stranger